Հանրային ռադիոյի եթերում վերնատուն մշակութային ծրագիրն է, ձեզ հետ է Մերի Մուսինյանը, բարի օր։ Մեր պատմության նորագույն շրջանի ամենաարյունոտ դրվագներում, երբ մարդիկ սպանվում ու խոշտանգում էին փողոցներում եւ բանտերում, մեր ականավոր արվեստագետների ու գրողների մի մասը բացահայտորեն սատարում էր բռնությունը։ Մյուսները այն հարցին, թե որտեղ էին այդ ժամանակ եւ ինչով էին զբաղված, պատասխանում էին, որ իրենք բանաստեղծություն կամ երաժշտություն էին գրում եւ այդ պիսով փորձում էին ալիբի ապահովել իրենց համար։ Այս տողերը կարդում ենք նորաբաց մի կայքում, որն ունի խորհրդանշական անվանում՝ Գրողուցապ։ Նախաձեռնողները գրողներ Համբարձում Համբարձումյանն ու Արփի Ոսկանյանը մեր բանահյուսական բառապաշարից վերցած այս անվանումը խիստ տեղին են համարում՝ Գրող եւ Ցավ։ Դրանք այլևս անկախտելի են իրարից։ Համենայն դեպս այդպես համոզված են Արփի Ոսկանյանն ու Համբարձում Համբարձումյանը։ Կայքում շարունակում ենք կարդալ։ Արվեստագետների եւ գրողների շրջանում լայնորեն տարածված պատկերացում կա, որ գրականությունը չպիտի քաղաքականացված լինի եւ գրողը չպիտի խառնվի քաղաքական կեղտոտ խաղերին։ Միևնույն ժամանակ այդ գրողների մի զգալի մասը քաղաքական պաշտոններ ունեն եւ բացահայտ կամ թաքնված քաղաքական գործունեություն են ծավալում իշխանության ներսում։ Այդպիսով խուլուհամր գրողների եւ գրականության ահռելի քանակություն կա, որն իրականում զբաղված է իշխանությանը ծառայելով եւ նրա դիրքերը ամրապնդելով։ Գրականությունը եւ արվեստը չքաղաքականացնելու կարծրատիպը այնքան խոր արմատներ է գցել մեր գրական դաշտում, որ նույնիսկ գործող վարչախմբին ընդդիմացող գրողների մի մասը չի կարողանում հաղթահարել այն։ Իրականում գրականությունը քաղաքականությունից հեռու պահելու քաղաքականությունը իշխանության պարտադրանքն ու թելադրանքն է։ Մենք շղթում ենք այդ պատկերացումը եւ համարում ենք, որ գրականությունը չի կարող լինել ալիբի, որ գրականությունը ոչ միայն պարտավոր է վկայել եւ ցուցմունք տալ իր ժամանակի մասին, այլեւ պատասխանատվություն է կրում իրականության ստեղծման համար։ Ստորագրված է Գրողուցապ։ Վերնատան հյուրասրահում այսօր գրողներ Արփի Ոսկանյանն ու Համբարձում Համբարձումյանն են։ Բարի օր, շնորհակալ եմ, որ մեր հրավերն ընդունեցիք, եւ այսպես ձեր նախաձեռնությամբ արդեն որքան ժամանակ է գործում է Գրողուցավ կայքը։ Պիտի խնդրեմ եւ ներկայացնեմ կայքը, ընդհանրապես Գրողուցավ նախագիծը։ Գրողուցավի կյանքը սկսվեց սոցիալական ցանցերից, ուրեմն ստեղծեցի այդպիսի մի խումբ Գրողուցավ անունով, որտեղ տեղի էին ունենում կատաղի քննարկումներ, հենց չգրաքննվող տարածքեր, եւ այդ խմբում քննարկվում էին հենց այդ ժամանակվա ամենահրատապ քաղաքական, սոցիալական թեմաները։ Գրողները խոսում էին դրա մասին, ոչ միայն գրողները, խոսում էին ինտելեկտուալները եւ ոչ միայն, խոսում էին այն մարդիկ, ովքեր հետաքրքրված էին եւ ում հուզում էին այդ հարցերը։ Ընդ որում կապելով սոցիալական եւ քաղաքական խնդիրները էլի գրականության հետ եւ արվեստի։ Եվ հետագայում, քանի որ 4-5 տարիների ընթացքում մեր հասարակության մեջ լուրջ փոփոխություններ տեղի ունեցան, այդ փոփոխությունները որոշակիորեն անդրադարձան նաեւ գրականության ու արվեստի վրա, ունեցան շատ հստակ հետևանքներ։ Այն մարդիկ, ովքեր գրում էին այդ թեմաներով, կարծես տարանջատված էին եւ նրանց տպագրվելու միակ տեղը օրաթերթերն էին։ Այնուամենայնիվ ստեղծվեց նաեւ որոշակի քանակով գրականություն եւ այդպես արդեն կար հստակ պահանջարկ այդպիսի կայքի, ես կարծում եմ վաղուց էր հասունացել։ Խոսենք այն մասին, թե հատկապես ինչ ստեղծագործություններ էին այդտեղ ներկայացված։ Ինչպես Արփին ասեց, սկզբում բլոգներ, գրողության բլոգը, եւ միտք առաջացավ համանուն կայքը ստեղծելու, եւ մենք ծրագիր ներկայացրեցինք մրցույթին, որը հայտարարել էր Եվրասիա համագործակցություն հիմնադրամը։ Ճիշտն ասած, այն բանից հետո մրցույթը ներկայացրեցինք, ճիշտ է, բոլոր տեքստերը չէ, որ համապատասխանում են կայքի սկզբունքներին, բայց այնուամենայնիվ նոր երեխեք են, նոր անուններ են, որ իրենց համար առաջին քայլն է, ու այս իմաստով կարծում եմ հաջողված են։ Մի պահ ընդհատենք մեր զրույցը եւ ես ներկայացնեմ Գրողուցավ կայքում հայտարարված մրցույթի պայմանները։ Գրողուցավ կայքը լրատվության այլընտրանքային ռեսուրսներ ծրագրի օժանդակությամբ հայտարարում է հասարակական, քաղաքական, մշակութային հրատապ խնդիրներ արձարծող պատմվածքի մրցույթ։ Մրցույթին կարող են մասնակցել միայն անտիպ պատմվածքներ։ Պատմվածքները ուղարկել Unicode տառատեսակով 5000 բառի սահմանում։ Յուրաքանչյուր մասնակից կարող է ուղարկել առավելագույնը 3 պատմվածք, սակայն նույն հեղինակը չի կարող ստանալ 1-ից ավելի մրցանակ։ Պատմվածքները գնահատելու է պրոֆեսիոնալ ժյուրին, ներկայացված աշխատանքների
գրողներից կընտրվեն 3 լավագույնները, որոնց կշնորհվեն դրամական պարգևներ։ Հայտերի ընդունման վերջնաժամկետը հոկտեմբերի 30-ն է։ Պատմվածքները ուղարկել grogutsav@gmail.com էլեկտրոնային հասցեին։ Մրցույթը մոտ 2 շաբաթ է, որ մեկնարկել է, և արդեն 15-ից ավելի պատմվածքներ են ուղարկել, և մեր ռադիո լսողներին, ովքեր գրում են, և կարաչարկեմ մասնակցել այդ մրցույթին։ Ամենակարևորը և կայքի ստեղծման և մրցույթի այն է, որ իհայտ եկան բոլորովին նոր անուններ։ Գրողուցավը կարծես ստեղծեց իր հեղինակներին իր այս կարճատև կյանքի ընթացքում, արդեն կան բոլորովին նոր մարդիկ, և դա թերևս լավագույն նշանն է, որ մեզ ինչ-որ բան արդեն հաջողվել է։ Իրականում ինձ թվում է գրողուցավը մի ուրիշ արդյունքի մասին էլ պիտի բարձրաձայնի, թե որքանով են այդ հասարակական, սոցիալական, քաղաքական, մշակութային խնդիրները այսօրվա գրականության հարց դարձել։ Դա կհավաքի այսօրվա ժամանակի միտքը։ Ես չէի ցանկանա այդպես հավակնոտ բաներ ասենք, բայց գրողուցավը առաջացավ, կարծես թե իբրև հակադրություն են գրական միջավայրի և գլխավոր գրական տենդենցի, որ կա, իսկ դա հիմնականում ինչ-որ ներ հայեցողական, սուբյեկտիվ մի գրականություն է, որը ավելի շատ հոգեկան խնդիրների, հոգեկան շեղումների, կարծես թե հոգու խնդիրներն է արձացում և ոչ միշտ ճիշտ ձևով, և գրողուցավը կարծես թե հակադրություն էր այդ գրականությանը։ Ինչու ես ասում հակադրություն, որովհետև այդ գրականությունը շատ օտարված է հասարակությունից, և այդ գրողները նույնպես շատ օտարված են հասարակությունից, դուք չեք տեսնի այդ մարդկանց նաև հրապարակներում, երթերին, և ընդհանրապես չեք լսի խոսք այդ մարդկանցից մեր խնդիրների մասին։ Դա այսինքն մի գրականություն է, որը չունի հայրենիք, չունի, ասենք, ժամանակաշրջան, դա կարող էր գրվել ինչպես այսօր, այդպես էլ կարող էր գրվել, ասենք, չգիտեմ, 60-ականների Եվրոպայում կամ 2100, չգիտեմ, որ թվականի Ասիայում, ենթադրենք։ Այդ տեսակ մի գրականություն է, իսկ ինչի հակադրություն կհարցնեմ պատասխանում, որ մենք փորձեցինք լավ իմաստով տեղայնացնել, մենք ունենք մեր մասին պիսի մի գրություն, որը մանիֆեստի պես մի բան է, ինչու չեմ ասում մանիֆեստ, որովհետև չկա կոնկրետ խում, որը ստորագրել է այդ մանիֆեստը, այլ դա ընդամենը մեր կայքի հղացքն է, և այնտեղ գրված է, որ գրողը պատասխանատու է իրականության համար, և գրողը ինքն է ստեղծում այդ իրականությունը, և պարտավոր է ցուցմունք տալ ու վկայել իր ժամանակի մասին։ Ըստ էության դա շատ որոշակի կոչ է տարանջատելու սևը և սպիտակը։ Սևի սպիտակի խնդիր չկա, կա տեսակի խնդիր, մեր գրականության մեջ շատ քչացել էր այն գրականությունը, որը վերաբերվում էր մարդուն իրականում, որը վերաբերվում էր իր ոտքերի տակ հող ունեցող, որոշակի խնդիրներով ապրող մարդուն։ Հիմա տես, շատ գրողներ հենց այս ստուդիայում ասել են, որ այ ինչի մասին դու խոսեցիր, այն մյուս տեսակի գրականության, այսպես ասած, ասում են, որ եթե այսօր մարդու հոգին չբացես, չգիտեմ, իր բոլոր ենթաշերտերով, ծալքերով եւ այլն, չես հասկանա այսօրվա ապրող մարդու խնդիրը ընդհանրապես։ Ժամանակի վկայությունը մարդու իհարկե պիտի բացես հոգին, եւ իհարկե ճիշտ են ասում, բայց պիտի բացես ռեալ մարդու հոգին, գոյություն ունեցող մարդու հոգին, ոչ թե ասենք գրքային ինչ որ մի պերսոնաժի հոգին, որը հիմնականում թխած է, չեմ վախենում այդ բառը օգտագործել, թխած է ուրիշ գրականություններից։ Վերցրու մի բոմժ եւ բացի այդ բոմժի հոգին, կամ չգիտեմ, վերցրու մի օլիգարխի եւ բացի այդ օլիգարխի հոգին։ Ես լսել եմ շատ, որ ասում են դա դառնում է հրապարակախոսություն։ Թող դառնա, միջալոց ասեմ, որ օրինակ Համբարձումյանը պիսի պատմվածքների շարք սկսեց եւ փաստորեն ինչ որ մի առումով կարելի ասել, որ ժանր հորինեց պաստառ պատմվածքի, որտեղ հենց այդ քո ասած մտավախությանը հակադրվում է և ասում է, հա, թող լինի պաստառ, ինչ կա դրա մեջ, պենք գիտենք, որ պաստառը նույնպես օրինակ կերպարվեստի մեջ ժանր է, բայց գրականության մեջ էլ թող լինի պաստառ պատմված, այդպիսի կարծրատիպ, հա, որ ճակատայինը դա վատ է, բայց եթե դու դա ընտրում ես որպես սկզմունք, որպես կոնցեպցիա, դու դրանով ջարդում ես այդ կարծրատիպը, և դու դրանով արդեն փոխում ես գրականության կոնկրետ տեսողության ռակուրսն ես փոխում, տեսանկյունն ես փոխում։ Գիտեք, մեր գրականությունում պակասել է ուրիշի մասին գրականություն, այսինքն երբ որ գրողը կարող է վերկաննել իր անձնական խնդիրներից, իր անձնական շահերից, իր անձնական հոգեվիճակից և գրել ուրիշի մասին և ուրիշի համար, եթե կուզեք նաև այդպես, այսինքն գրողուցավի խնդիրը նաև էտ է, որպեսզի ինչ-որ կեպ դիմագրավի այդ անձնական, սեռական, անձնական հոգեկան վիճակներ ներկայացնող այդ գրականությանը, որովհետև ի վերջո մենք այսօր բոլորը
այսպես էլ խնդիրներ ունենք ու երբ որ առավոտյան զարթում ենք, նաև այդ սոցիալական խնդիրների մասին ենք առաջինը մտածում, նաև այդ քաղաքական խնդիրների մասին ենք մտածում։ Այսինքն մեկը մեկից կտրված չի, այսօր ավելի էքզիստենցիալ թեմա, քան թե, չգիտեմ, աշխատանք ունենալը ու աշխատավարձ ստանալը, երևի թե չկա, որովհետև իսկապես մի շերտ կա, որ սոցիալապես շատ ծանր վիճակում է ապրում, մարդկանց մի շերտ կա, որ իսկապես այդ կենցաղային խնդիրները էքզիստենցիալ խնդիրներ են իրենց համար դառել։ Խոսենք մի քիչ գրականության լեզվի մասին, ընդհանրապես հայոց լեզուն այսօրվա ժամանակակից գրականության դաշտումը։ Մեծ են քննարկումները, արձագանքները այն հարցի վերաբերյալ, որ գիտեք, կա այդպիսի մի, ինչ ասեմ, հուն գրականության մեջ, որտեղ լեզուն շատ անբռնասպոս է իր բոլոր դրսևորումներով և դրա վերաբերյալ շատ հակասական կարծիքներ կան։ Կա լեզվի որոշակի ինչ-որ չափանիշներ, որ դուք դրել եք մրցույթի մասնակիցների առաջ։ Ոչ, ես չէի ցանկանա նաև, որ տպավորություն ստեղծվի, թե մենք ունենք առհասարակ ինչ-որ սահմանափակումներ։ Միակ խնդիրն այն է, որ այդ պատմվածքի մեջ ինչ-որ մի կապ լինի այսօրվա իրականության հետ։ Մի կապ, որը տեսանելի լինի ոչ միայն այդ հեղինակին, որտեղ գիտեք, շատ ժամանակ հեղինակը կարող է ինչ-որ բան գտել, ա տեսել, ա եւ ասում է շատ հրատապը, բայց մենք չենք տեսնում դա, այն մյուսը չի տեսնում, այսինքն պիտի այդ հաղորդակցությունը լինի ընթերցողի հետ եւ այս դեպքում խմբագիրների հետ, որպես ընթերցողների, որպեսի մենք ասենք կարողանանք դա տպագրել կայքում արդեն նույնիսկ մրցույթից դուրս։ Պիտի լինի գրականության լեզու։ Իմ կարծիքով որևէ սահմանափակում չպիտի լինի, որտեղ յուրաքանչյուր սահմանափակում առաջացնում է ինչ որ մի տիպի հակազդեցություն, այդ հակազդեցությունը մենք կտեսնենք, ասենք, մի ուրիշ ծայրահեղության մեջ։ Պիտի լեզուն կապ ունենա այն պերսոնաժի հետ, որը դու ներկայացնում ես, քո գրածի համատեքստում պիտի լինի այդ լեզվի խնդիրը։ Այսինքն սարքած բան չպիտի լինի։ Ամենա երևի մեծ թերությունը մեր այսօրվա այդ հիմնական գծի դրական այն է, որ գրականություն է ստեղծվում, բարի վատ իմաստով գրականություն, այսինքն մարդիկ նստում են, ճկնում են գրքային տեքստեր ստեղծելու վրա, այսինքն գրականություն ստեղծելու վրա։ Ես օրինակ դա չեմ սիրում, հիմա չգիտեմ, կարող է ճաշակի խնդիր է, բայց ես կարծում եմ, որ եւ միայն ես չեմ կարծում, որ առհասարակ արվեստը այդ արհեստականությունը հաղթահարելու մեջ է նաեւ։ Գիտեք, օրինակ ինձ թվում է շատ դժվար է այլևս ինչ որ նոր բան անել, կարծես թե ամեն ինչ արված է, ինչ որ կարծրատիպեր ջարդելու համար, եթե պետք է հայհոյանքով լեցունը ներ տեքստը կամ խոսակցական հայերեն լիներ, անվերջակետ անստորակետ տեքստ լիներ, ես օրինակ կոնկրետ չեմ մտածում, թե ինչ լեզվով գրեմ, որովհետև ինստինկտյան, երբ որ նստում եմ գրելու, ըստ հերոսների, ըստ այդ պատումի, պատմության կոնտեքստից լեզուն ինքն իրեն առաջանում է։ Օրինակ եթե նայեմ վերջին գրած այդ պաստառ պատմվածքների լեզուն ու այդ Շենգավիթյան շրջանի առաջին այդ պատմվածքների լեզուն տարբերվում են իրարից, որովհետև թեման արդեն տարբեր։ Թեման, հերոսները, միջավայրը տարբեր եւ բնականաբար նաեւ լեզուն է տարբերվում։ Ես կարծում եմ այսօր լեզվի խնդիրը այդքան սուր չի հայ գրականության մեջ։ Իսկ ո՞րն է այսօր ամենասուր խնդիրը։ Ես կարծում եմ հենց այնա, ինչի այլ ընտրանքը փորձում է լինել գրողությունը, այսինքն դա մի կողմից կեղծ հայրենասիրական, կեղծ, չգիտեմ, ազգայնական, պահպանողական, այդ տիպի գրականությունն է, այսինքն երբ որ հերոսները կարող են լինել, չգիտեմ, ֆիդայիններ կամ ցեղասպանության մասին բազմաթիվ պատմվածքներ, վեպեր, որոնք այդպես էլ չեն դառնում իրադարձություն։ Մյուս կողմից այդ պոստմոդեռնիստական, այդ լիբերալ աշխարհայացքով գրված այդ տեքստերը, որտեղ գրողը գրում է իր մասին մտքի հոսքով, շահախված, ոչինչ չասող նախադասություններով, որ պիտի ասեք կարդաս եւ ինքդ որոշես, թե ինչի մասին էր գիրքը, բայց այսօր գիտեք, ախր ամբողջ հարցնային են, որ կյանքը արագացել է, չէ՞, իրադարձություններ եւ այլն, մարդիկ նույնիսկ պարզ տեքստերի համար էլի շատ դժվար է ժամանակ գտնելը։ Իմ կարծիքով այդ տեսակ տեքստերը կարող են ընթերցվել, ասենք 20-րդ դարի ցանցրույթի մեջ տապակվող պետությունում, ինչպես խորհրդային միություններ։ Այսօր այդ տեքստերը անձամբ ես ցանկություն չունեմ եւ ժամանակ չունեմ և հետաքրքիր չի։ Առաջին հերթին, որտեղ դա կեղծ է, որտեղ դա իմ ժամանակի մասին չի։ Մյուս կողմից էլ մի ուրիշ տենդենս, որ խենթ հանճարը եւ ամբողը սպիտակ, թե սև աղավնու, ոնց էր, սպիտակագրավի, հա, սպիտակագրավի դիրքերից գրված էր։ Սև աղավնին էլ ված չի։ Սպիտակագրավի դիրքերից գրված տեքստերը այնպես տպավորություն է, որ այդ գրողները փողոց դուրս չեն գալ։ Ես հասկանում եմ, որ կարող է իրանք հացի խնդիր չունեն, չնայած դժվար է հավատալ, բայց ամեն դեպքում փողոց դուրս են գալ։
տարես, չէ՞, տեսնում են բազմաթիվ մարդկանց, որոնք մի կերպ գոյատևում են, որոնք գոյատևում են ստորացված վիճակում։ Այսինքն դրանք խնդիրներ են, եթե աչքիդ փակես, դա չնկատես եւ գրես այն մասին, թե քո հոգու եսիմ որ երրորդ ցալքում ինչ սեռական պաթոլոգիա, դա էլ զբաղմունք է, ոչ չնեմ ասելու։ Ամեն դեպքում ուզում եմ տպավորությունս փոխանցել, ես ունի ընդերցող այդ գրականությունը։ Ունի եւ շատ ունի, եւ շատ դժվար է հաղթահարել այդ կարծրատիպը։ Ինձ մի քննադատ օրինակ ասում էր, որ քանի որ այդ պաստար պատմվածքներ եմ գրում, որտեղ ասենք թե ռեալ իրադարձություններ է կատարվում, ինձ ասում էր, որ դա լավ կվաճառվի, որովհետեւ կոմերցիոն տեսանկյունից, բայց սխալ է, ճիշտ հակառակը, քանի որ նույնիսկ գրողները դա գրականություն կարող է չհամարեն, քանի որ կա այդ տեսակ կարծրատիպ, կյանքի եւ մահի հավերժի եւ ամբողջական թեման չի, բան ասենք կարող է գրականություն չհամարեն եւ գեղարվեստով ասենք խեղտած չի տեքստը, այդպես ասենք մագդիրներով։ Այս պահին ուզում եմ գրողությանը նաեւ գաղափար անվանենք, որովհետեւ եթե կոչված է ինչ-որ բան հավակնոտ թող չհնչի, բայց ինչ-որ բան փոխելու, ինքը արդեն գաղափար է։ Մեր ժամանակներում ապրող մարդուն շատ դժվար է, ինչ ասես եկավ մեր գլխով։ Ես կարող եմ մտածել, որ գրողությանը ուզում է գրողների միջոցով նաեւ հասարակությանը օգնել հասկանալու իր համար ճիշտ ճանապարհը։ Իրական գրականությունը ունի այդ վերափոխիչ ուժը, եւ այն Հայաստանը, որում մենք ապրում ենք հիմա, ելի մեր գրականության ստեղծած Հայաստանն է։ Եթե ստեղծվում է գրականությունը, արդեն ինքը փոխում է այդ իրականությունը, թեկուզ այն սակավաթիվ մարդկանց միջոցով, ովքեր կարդում են։ Դրա համար իհարկե գրողությունը այսպես աննպատակ գրական պրոյեկտ չի, գրողությունի հենց ամբողջ իմաստը այն է ցույց տալ այդ գրականության եւ հասարակության կապը, որը խզված է, եւ ցույց տալ, թե գրականությունը ինչ մեծ լիցք ունի եւ ինչ մեծ կարողություն ունի փոխելու հասարակությունը։ Նպատակը կա, բայց դժվար է այդ նպատակին հասնել, միավորել այդ բոլոր գրողներին, որոնք համամիտ են կամ համակարծիք են։ Մենք շեշտը մի քիչ այլ է, որ գրականությունը պիտի փոխի, ոչ թե գրողը իր հեղինակությամբ։ Կան 13 տարեկան երեխա, ու ուղարկել է պատմվածք, ու երևի լավագույն պատմվածքներից է, որ ուղարկել են գրողուցավի մրցույթին։ Ավելի լավ են ըմբռնել մրցույթի պահանջները ու ավելի համապատասխանող պատմվածքներ ուղարկել, այսինքն իրենց սոցիալական խնդիրները ներկայացնող, ասենք, պատմվածքներ են, իրենց ընտանիքի։ Արդյոք ունեիք մարզերից պատմվածք։ Հա, իհարկե։ Որտեղ մի տեսակ մեր մարզերի ստեղծագործողները իրենց գրասեղաններին են մնում իրենց գրած։ Ունենք սա միայն Երևանյան իրադարձություն չէ։ Սովորաբար արդյունքը երևելի դարձնելու համար ինչ-որ այլ բաներ են մտածում, ասենք, գիրք հրատարակ է վերջում։ Գուցե այս ստեղծագործություններով պիտի գիրք վերջում լինի, չգիտեմ։ Ճիշտ ասած չենք մտածել, բայց կարելի է եւ անել, այսինքն եթե հավաքվի այն չափով պատմվածքներ, որոնք իսկապես արժե տպագրել գրքով, միգուցե եւ կարելի է գիրք հրատարակել, բայց առաջում այդպիսի ծրագիր նախնական չենք կազմել։ Մրցույթի ժյուրին ով է։ Պրոֆեսիոնալ ժյուրին, որի անունները դեռևս պահվում են գաղտնի, հուսափելու համար հայկական ավանդական տարբերակներից եւ պրեսինգից այդ ժյուրին, այսպես իր գործը արդեն անում է, ընթերցում է պատմվածքները եւ մրցույթից առաջ մենք իհարկե հրապարակենք։ Սա լինելու է անաչառ մրցույթ, անաչառ մեր սկզբունքների տեսանկյունից։ Եթե ասենք, որ մրցույթին ուղարկված բոլոր պատմվածքները շատ բարձրաժեք եւ բան գործեր են, սուտ կլինի, բայց այն գործերը, որ ուշադրության արժան են, իհարկե, եւ տարածվում են Facebook-ում եւ ընթերցվում են, եւ ես եմ տարածում։ Ես շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հավանաբար մեր հաջորդ հանդիպումը մինչեւ մրցույթի ամփոփումը կլինի արդեն ուղակի գրող Արփի Ոսկանյանի եւ գրող Համբարձում Համբարձումյանի հետ։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալ։ Այսքան է սիրելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ այսօր Վերնատունը հյուրընկալել էր գրողներ Արփի Ոսկանյանին եւ Համբարձում Համբարձումյանին։ Վերնատունը ներկայացրեց գրականության խնդիրների ու սկզբունքների մասին հերթական տեսակետը։ Ձեզ հետ Մերի Մուսինյանն էր, կհանդիպենք։